Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարությունն անդրադարձել է օրերս Ադրբեջանի կողմից 3 հայ ռազմագերիների ազատ արձակմանը եւ կոչ արել ազատել բոլորին, տեղեկանում են Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարության Թվիտերյան գրառումից։ Նույնպիսի հայտարարություն է տարածել Կանադայի արտգործնախարարությունը, որը ողջունել է Ադրբեջանի կողմից ձերբակալված հայերի ազատ արձակումը եւ հորդորել ազատել բոլոր պահվող անձանց։ ԵԱՀԿ գործող նախագահ Ան Լինդեն կոչ է արել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կողմերին շտապ ավարտել ձերբակալվածների փոխանակումը։ Վերջինս նաև կոչ է արել հնարավորինս արագ վերսկսել ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում քաղաքական գործընթացները։ Հայաստանի գլխավոր դատախազ Արթուր Դավթյանն ասել է, որ իրենք ամենօրյա աշխատանքի լրջագույն մասն են համարում գերիների վերադարձի ուղղությամբ աշխատանքները։ Այդ առումով Ռուսաստանի գլխավոր դատախազն ամբողջությամբ ներգրավված է գործընթացում։ Դատախազը նշել է, որ ադրբեջանցի պաշտոնյաների բազմաթիվ հետապնդումներ ունեն, իսկ Հայաստանում դավաճանության վերաբերյալ 1 քրեական գործ ավարտվել և ուղարկվել է դատարան։ Նախագահ Արմեն Սարգսյանն ընդունել է Արկադի Տեր-Թադևոսյանի անվան քաղաքացիական խորհուրդ հասարակական կազմակերպության նախագահ Թաթուլ Մանասերյանին, վերջինս ներկայացրել է կազմակերպության նպատակների և անելիքների առաջին համաժողովի մասին։ Նախագահը ուղերձ է եղել կազմակերպությանը կոչ արել գործունեությամբ հավատարիմ մնալ կոմանդոսի ուղենիշներին։ Ազգային ժողովի պատգամավորները հենց խորհրդարանում սկսել են կորոնավիրուսի դեմ պատվաստումները, տեսախցիկների առաջ արդեն պատվաստում են ստացել Հովիկ Աղազարյանը, Սերգեյ Բագրատյանը, Արփի Դավոյանը և այլ պատգամավորներ։ Մինչև 2030 թվականը Հայաստանի արևային էներգետիկայի ոլորտում սպասվում է 600 միլիոն դոլարի ներդրում, եւս 500 միլիոն դոլարի ներդրում սպասվում է, այս մասին այսօր ասել է տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարարության Հայաստանի վերականգնվող էներգետիկայի եւ էներգահնայողության հիմնադրամի տնօրեն Կարեն Ասատրյանը։ Նա նաեւ նշել է, որ էներգետիկ շուկայի ազատականացումը կբերի էներգիայի սակագնի նվազեցման։ Facebook-ը հեռացրել է ադրբեջանական հատուկ նշանակության օգտահաշիվների ցանց, որը կապ է ունեցել Ադրբեջանի պաշտպանության նախարարության հետ։ Նշվում է, որ հեռացվել է 124 օգտահաշիվ, 15 Edge 6 խումբ եւ Instagram-ի 30 հաշիվ։ Ըստ սոցցանցի հայտարարության, խմբի հիմնական թիրախներ Ադրբեջանի ներքին լսարանը, ավելի քիչ Հայաստանի լսարանը։ Թուրքիայի անվտանգության ուժերը առնվազն 8 մարդ են ձերբակալել Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման մեջ ներգրավվածության կասկածանքով, այս մասին ուրբաթորը հայտնել է թուրքական Անադոլու գործակալությունը։